Formica Production ներկայացնում է Տարեկան մանկատներից դեպի հասուն կյանք, ինչպես տիեզերք բաց են թողնվում տասնյակ երիտասարդներ։ Ինչպես է դասավորվում նրանց հետագա ճակատագիրը կամ դասավորվում է այն արդյոք։ Կփորձենք պարզել այսօր մեր ծրագրի շրջանակներում։ Բարև ձեզ, եթերում ստորակետ երիտասարդական նախագիծն է, և այսօր կխոսենք այնպիսի կարևոր խնդրի մասին, ինչպիսին մանկատների շրջանավարտներին բնակարանով ապահովելն է։ Փորձեք ընտանիքում մեծացած մի երեխայի ուղարկել ինքնուրույն առանց որևէ աջակցության դասավորելու իր կյանքը։ Այսինքն թող փորձի լուծել բնակարանի և կրթություն ստանալու խնդիրները։ Կարծում եմ քչերին կհաջողվի։ Սակայն հենց այդ ճակատագրին է արժանացնում պետությունը մանկատան շրջանավարտներին, իր վրայից հանելով պարտավորությունը նրանց հետագա սոցիալական երաշխավորություններից։ Դիտենք տեսանյութը, որից հետո կվերադառնանք և կփորձենք ամեն ինչ պարզաբանել։ Հարգելի պետություն, ես ինձ ծնողը։ Այսօրվա մեր հերոսը մանկատան շրջանավարտ է։ Ճակատագրի ևս մեկ խաղ կամ անորոշություն, որտեղ հայտնվում են չափահասության շեմը նոր հատող երիտասարդները։ Ծնվել եմ Նորքի մսուրանոցում և 5 տարեկանից տեղափոխվել եմ այստեղ։ Ու ծնողի գուրգուրան, ճիշտ այս ինքս ծնողների չեմ տեսել, բայց դասատուների կողմից ստացել եմ գուրգուրան, սեր, երբեմն լինում էին դասատուներ, որպիսի տանում էին իրանց տուն, որպիսի ես ինձ միայնակ չզգամ, խմբում, լինում էին, որ ծնողները գալի տանում էին երեխաներին, իսկ ես մենակ լացում էի, ինչի ես մենակ եմ։ Ինչև է, ես արդեն 19 տարեկան եմ, հիշողությունները շատ քաղցր մնացել են դեռի մեջ, բայց ես պետությունը մեզ նախարարություն ասել է, որ դուք արդեն չափահաս եք և լքեք կառույցը։ Թերևս բոլորիս հայտնի է այն, ինչը նշեց մեր հերոսը։ Սակայն կան հասարակական կազմակերպություններ, ովքեր աջակցում են միայն մանկատան աղջիկներին։ Կյանքի դժվարություններից ելնելով ապրում եմ ծիածան տանը։ Այստեղ ապահով է ինձ համար, ինձ այստեղ լավ եմ զգում։ Մեջքով եմ նկարահանվում, որովհետև ուսանողուհի եմ և իմ համակուրսեցիները չգիտեն, որ ես մանկատան սան եմ։ 18 տարեկանում դուրս եմ եկել այնտեղից և փառք Աստծո կա տուն, որտեղ որ աղջիկները կարող են բնակվել։ Սա կոչվում է ծիածան տուն, այստեղ 16 ինձանից 11 շրջանավարտ նույնպես կա։ Իսկ տղաները մնում են բախտի քմահաճույքին։ Բացել եմ գինդը, տեսել եմ մի թանգ ու կրակ տները, բայց մի տուն եմ գտել, ես այստեղ եմ ապրում։ Գտել եմ մի տուն, բայց ես աշխատանք չունեմ ու չգիտեմ ոնց եմ մեկ օր անգամ ապրելու, իսկ չգիտեմ գումարը անգամ որ վարձով վերցնում ենք։